Ողջույն անգիններ, 10-ից 12 սեկունդ սկսելու եմ ու կարևոր գործ ունեմ ասելու, լայվ չի, հայտարարություն չի։ Կոֆես էլ պրծավերը։ Ուրեմն այսպես, նախարաչի հերթին ինչպես միշտ փառքը անվան հոր եւ որդու եւ հոգուն սրբո ամեն օրտյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն։ Շաբաթ օր անկնում կալենդարը նայեցի այս ամսվա 14-ին։ Բոլորը գալիս են գործ անելու։ Եղավ։ Դավաճաններին մահ, ուրիշ ձև չկա սրան։ Շնչելու իրավունք չունեն էլ։ Այսքան երեխա սպանելուց հետո մենք ինչ որ համաձայնագիր չենք կա։ Պուտինը իրա սթափվելիք օրը կհասկանա այլևս։ Մենք զիջելիք չունենք, մենք պահանջում ենք վարչապետի եւ Արայիկ Հարությունյանի Արցախի նախագահի մնայուն կայուն մնալը պետության մեջ։ Նրանց հրաժարականը կեղնի դավաճանություն մեզ։ Մենք պահանջում ենք Նիկոլ Փաշինյան մնա վարչապետ, Արայիկ Հարությունյան մնա Արցախի նախագահ։ Ազգովի ես ենք պահանջում։ Ունդը միած սևոց ունեք գեներալ։ Ժամանակնա քո կռուկը ճշկրիտ խոսա ախպեր։ Եղավ։ Էդի Քարաբակ չի Արցախը։ Այսքան տալուց հետո, երեխա էլ տալուց հետո ձև չկա։ Մենք պահանջում ենք վարչապետը մնա իր տեղը, պետությունը մնա իր տեղը, Արայիկ Հարությունյանը մնա իր տեղը։ Հիմա ռսին ասելիք ունենք մենք։ Տավարիշ սուկա, ուրեմն Արայիկ Հարությունյան էդ մոյ պրեզիդենտ։ Տավարիշ Պուտին, ты не мой президент, այ վոր։ Արայիկ Հարությունյան էդ մոյ պրեզիդենտ, արմիա էդ Ղարաբաղսկի պրեզիդենտ։ Եվ պահանջում ենք դու քիթդ պահես որտեղ պետք է, ու մենք գիտենք, որ դու եկել ես Ղարաբաղ քո ոռը փրկելու, ոչ թե հայ ազգին օգնելու, խաղաղապահ պահելու։ Այդ ցելի տերորիստը մուջահադինը, это посадки Москва, Թուրքի տերորիստը գալիս է Մոսկվա քո մերը լացացնելու, Պուտին։ Մենք գիտենք դու քո գլուխն ես պահում, մեզ ծախելով։ Հիմա անգին ժողովուրդ ամսի 14-ին, լսեք, գալիս ենք հայրենիք, էլ ձև չկա, այսքան զիջելուց հետո այսպես չի լինում։ Եվ հայրենիքում ենք, եւ գալիս ենք։ Բայց ես մի բան հարցնեմ, էլի, այն անգիններս, որ ախպեր խես դիվան նստել ու խոսում, գայր արի Արցախ առաջնակից, դուք պատկերացնում եք հատուկ իմ համար, այս վիդելիկի երբ որ այս Սերյան Օհանյանը կայ շաշը իրա վլվլիկ կնգա հետ հանդերձ, այս քոչոյենց դաշնակա սրբիչ տանող բերող հասարակած տունը, մանվելի նման պատիտակ ծնվածով որ հավաքվան Արցախ, իմ տեսակի համար, ոչ թե դասավորված կամ թուրքին դավաճանեին, մեր տեսակի մար հատուկ փոս էին փորե սրանք։ Ես չեմ կարում ասեմ, ոնց հելեմ գամ Արցախ առաջնագից, ինչ Արցախ, սիրելիներս, ոնց արին այսքանը, Նիկոլը ստորագրեց տվեց, հաստատ, երորդ դասարանի երեխան վրներըդ կծիծաղա, Նիկոլը հող չի տվե անգիններ, ոչ էլ Արայիկ Հարությունյանն ա տվե, երկուսն էլ ընտանյոք առաջնագծի մարդիկ են ազգի համար։ Արարատ Միրզոյանի վրա ձեռք բարձրացնողներ, հրապարակ հավաքվող պոսի տղեկ։ Դիրքերից իջնող տղեկի հետ մենք էլ ենք գալի տուն։ Թավշյան կողեմ, ասել եմ ու հիմա էլ եմ ասում, այս մի օրենքին Թավշյա չի վերաբերվում։ Ըստեղ Ամերիկա, Եվրոպա, Մոսկվա, Ռուսաստան, չէ, Ռուսաստանի տղեկը սաղ տաշիրական բան են, հա, այն քոչոյի կալբասներն են պիցայի վրի։ Հա, ձեզ այդ ա թվում, Ռուսաստանի տղեկը ծախված են, այդ ա թվում, Ռուսաստանի տղեկը չլեր մենք դեմը չենք է կարա այսքան պահեինք։ Այդ դրագ թրաֆիկին գանող դաշնակարյու միասը, եթե Ռուսաստանի տղեկը չլեին, մենք դեմը այսքան չենք է կարա պահեինք, սկական կրվող տղեկը Ռուսաստանից են եկել, միշտ էլ։ Չէ, 2.5 հոգով, չեմ էլ ասում 3 կամ 2, Ամերիկայից 2.5 հոգով, որ գնացել եք մեկի համազգեստն եք հաք է, ավտոմատն եք բռնել նկարվել եք, հետի կեթաս մորդ գաղտնի սիրեգանին կպատմես, որ դու հող ես պահենդ է։ Ամերիկայից իսկական կրվող շատ քիչ տղեկ են գնացել, ու մենք գիտենք ով են, ու հալալա իրանց, իրանք ամեն մեկը մի մոնթե են,
բայց ինչ որ են քանակը, որ հաչացիք ստել լոսում։ Քանի անդամ եք անդամագրե։ Պիդեր, եթում ենք Երևան էտի ճշտելու։ Դու գիտես դու ով ես։ Անգիններս ամսի 14-ին, այսպես կոպիտ չեմ խոսա, այնտեղ խոստանում եմ։ Բայց այսօր մի քիչ հասնում է սրանց մի երկու բան ասել, չէ։ Սրանց մի հատ աննասուն սելզմեն է զանգում, լայվս խանգարում։ Անգին ժողովուրդ ամսի 14-ին Գեյլենդելի քաղաքապետարանի դեմը բոլորդ։ Մահ թուրքերին, ներքին թուրքերին, արտաքին թուրքերին, երկուսին էլ։ Լիքը ներքին թուրք ունեք լոսում։ Մի 2-3-4 հատ ակտիվիստ ունեք լոսում, նույն մանվելի հետ աշխատած, որ ձեզ սենց նախիրի տեղ դնեն լոսի ժողովրդին, սենց շեղեն, որ լսի, Շուշա, իրանք Շուշա են գրում, որտև թուրք են։ Շուշին Շուշա սարքին, տվին թուրքին, լսում եք տվին։ Լոսի կազմակերպողների կեսը Ֆեզեբե եւ այդ նույն դաշնակի կլաննա, որ գլենոքսի վրա ձեզ տենց դրեց ոչխարի տեղ մեզ, ինձ, ձեզ։ Եվ չթողին երկու բառ խոսանք։ Գեյլենդելի քաղաքապետ վրեժ, պահկված էլ մնա դու։ Դու պետք է պատասխան տաս քո հանցագործությունների համար։ Տո անասուններ, այդքան երեխայա փրտվում ասում եմ վրեժ, 5 րոպե AABC կանալով թող խոսամ, որ հավաքվեն խելքս գլուխը տղեքը, որ ստե գործ կա անելու։ Եվ ձեր Գեյլենդելի վրեժը քաղաքապետի փրթեն։ Հա, քաղաքապետ, այս հայաշատ համայնքում դու այ որտնած քեբոբ։ Խոսալ չգիտի մարդը։ Ոնց որ Բրեժնևը խոսա, հետևից պոլիպետո պետք է պահես, նայտրոգլիսերինը լեզվի տակ տնի, որ սես բաներ անի։ Մի երկու հատ էլ աննորմալ ունեք, անունն ու հասցեն ազգանունը գրել չգիտի։ Ելույթ։ Դե ելույթ ունեցեք, ինչի կայնավ, ինչու չի աղմկում այլևս ձեր ձայնը, ձեր գետը, որովհետև գործը եկավ իր ավարտին, չէ, ղժղժիկներ։ Էս լիքը դրոշակներ կար, լիքը սիգնալ կար, ուրա։ Հիմա մի հատ էլ ստից փտից կսարքեք, որ ավելի գազդակ, Արցախ ստրոնգը կպցնեք Ամերիկանայի մոտ, լավ լսեք, նույն պիոս դաշնակ նարկամաններն են էտի, այդ Արցախ ստրոնգ որ գրած է դաշնակ են։ Ու այսենց ոչխարի տեղ գտնեք մի ամբողջ ժողովուրդ աքսորի ենթարկված եւ դուրսը գիշեր ցերեկ աշխատեն կպետք է կրկնեմ 2 կոպեկ 2 ռուբլին իրար վրա դնեն որ ընդ ընտանիք օգնեն Հայաստանում ու կան դրոշակ թափտան ձեր համար թոթրակների վրա կայնած ոտերները չռած գոռալ տվիկ Շուշին մերոնք չեն տվե մեր տղեկը չեն տվե իմ վարչապետը չի տվե իմ պրեզիդենտը Արցախի չի տվե իմ նախագահ Արմեն Սարգսյանը չի տվե չատլախներ դուք եք տվել Դուք եք զիջել զորքը, դուք եք պղծել եկեղեցիները, դուք եք աղանդավոր ղժղժան կնանիքին մեջտեղ դրե, պղծել հայարակելական սուրբ եկեղեցին, դուք եք շեղել մի ամբողջ հոտը, անհովիվ թողել ես ժողովրդին, դուք եք падրոնի փողը լափե գլենոքսի վրեն, մեկ-մեկ ճշտված եք, դուք եք ձեր արտուրիկներին, էշ լող ցնող իշորանց ծախողներին գցեմ մեյդան ելույթներով, որ շեղեք մի ամբողջ զորք, well, այսօր հրճակվում է, Անդրանիկնա, տեր ու տիրականը լոսի զորքի առաջնորդության, ում դուրը չի գալի, սառը ջերմուկի շշին թոնստի ու կնստի։ Էսի խոստանում եմ, կանեք ոնց կասեմ մեծից փոքր, սա կարճ ու կոնկրետ, անգին ժողովուրդ։ Մենք հավաք չենք անում, հավաք չունենք անելու։ Ամսի 22-ին Ֆրեզնո եմ գալի, ոչ էլ հավաքագրում ենք ու զորակոչում, օպերացիա ենք իրականացնում, իրականացնել մշակելուց հետո օպերացիա, իրականացնում և բերում ենք են դրսևորման, որ հայ զինվորականը կբերի տակտիկալ գործողություն, Ամերիկա, Եվրոպա և ամենտեղ, այդ ջհուդի չապ չկա մարա շալոմ շաբաթ ասելով այդքան դավաճան սատ կցրեց, Թե պետք է նստեմ տղուտ նայեմ ոնց է գալի լոս վալյում բլոտ խաղում եթում Քոչարյան պորնիկ։ Դու գիտես մենք չգիտենք ուր դե բլոտ խաղցե։ Հեսա տրանց դռներն էլ ենք ծեծելու։ Գարեգին։ Ես առանց ձերք տալու քեզ։ Ազգիս առջև եմ ասում զանգակատան վրի նստած այդ ագրավները։ Զանգակատանս
իմ հոր տան զանգակատանի վրա նստած այդ բլուրի այդ վանքերի վրա նստած ագրավները քո գլուխը պետք է ուտեն եւ գիտես ոնց մանր են ուտելու քո գլուխը վերև նայի գարեգին շատ խելացի թրջուններ են նրանք քո գլուխդ մանրելու են նոր ուտեն դու չես կարողանալու բողոք եւ հայց ներկայացնես ագրավին ինչ քրեական հետապնդում հա լիքը դարպասապահ ունեիր չէ հովնանի հետ էփած քո տան լանդրի ռումը ու պատերին կպցրած քարերով ձեր լվացած փողերը դուք Գրիգոր Լուսավորչի խորանն եք փորձել պղծեք վերևից ներքև սկսած ամենավերևը հենց դու գարեգին մինչև քոչոյի փոշտալյոնները որ զանգել եք մի քանի հատ նարկաման լոսում որ ունի տղետ քոչո չոքակ հրապարակում հավաքված եւ այդ վայրակությունը կազմակերպող բոզի տղեկ վերևից տղեկը ներքև իջան արդեն ու իրանց կողքն ենք մենք աստեղից մինչև այդտեղ մահ թուրքերի ներքին ու արտաքին անգիններ սրանք են մեր խնդիրը հայկական լեգիոնի կորպուս դուրսը մինչև չկայանա հայի ուժը ներսը հայը չունի Հայաստան անգին չի լինում անգին անընդհատ անում եք նույն բանը եւ ստանում եք նույն արդյունքը չեք ջոգում որ մի բան չի ստացվում մի բան են չի մենք են չենք չեք հասկանում Պուտինի ու Էրդողանի բերնի համատալը դուրսը պետք է տանք ներսը չէ հանգիստ նստեք մենք պիտի գանք համաձայնության ռուս ժողովրդի հետ կամ դուք ես կրիմինալին պատասխանատվության եք ենթարկում կամ էլ քրիստոնյա աշխարից վռնդվում եք դառնում եք նույն թաթարի ավելցուկը որ ազգ չէիք մինչև չբերիք այդ ռուսոյին Եվրոպայից ու դառնաք Ռուսաստան Блядь, դուք երկիր չէիք մենք թադրոն ունենք, кто ты այդ թաթար յոբնի Գալիս ենք անգիններ Շուշաչի, քոչո, վիդելիք, շուշիա Շուշին իմ հոր բաղչենա Քոնը չի Դու գնացիր Զեյնեբ խանումի մոտ Սատկացնում ենք բոլոր ազգի դավաճաններին Ամոթ վախկոտներին Ով խրամատլքի բոզի տղայա իմ հոբարեն Աստված օրհնի բոլորիդ անգիններ դա հայոյանք չի Նախադասության շեշտումը ամսի 14-ին բոլորդ գործ անելու օպերացիան մշակված տակտիկալ գործողություն իրականացնելու զորակոչվելու Ֆրեզնո Բոստոնից հետո Եվրոպա ու հայրենիքում ենք աշխատում ստե ավարտեցինք մենք էս 1,750,000 որ կա ստեղ անգին ազգ լսեք Հենց էդի երկրորդ սպիտակ ցեղասպանությունն է Սրանք շեղվել են չեն ուզում խոսք հասկանան Արա տվիկ Շուշին լոս Մերոնք ընդ Հայաստանում չեն տվե Դուքը ստե տվիկ որովհետև 16.5-17 թվից չթողիկ զորք կայանա Մուկի ընկերներ մի երկուսը տրանսպորտի բիզնեսի մեջ Հա քոչոյի տղու հետ դուք էլ բլոտ խաղալ Հա Մենք մուզիկանտ չէ, մենք զբաղվել պոլիտիկա, որովհետև մենք իսկական զինվորական։ Դոսիե, նկար, իր ճիշտ ֆորմատով բացատրությունները բոլորիդ արխիվն ունենք։ Սրանից հետո ձեր կնանիքին կրկնելու եմ, ձեր դարդը մի պատմեք, ձեր յարն էլ յար ունի։ Եղավ։ Պրոստը մեղք են, տարեք թերապիայի մի երկուսիդ կնանիքիները, հերիքա վրես հալ չթողին։ Կարճ ու կոնկրետ անգիններ, ամսի 14-ին, Գեյլենդելի քաղաքապետարանի դեմը Ուստե հանկարծ հելնեք են տխմարորեն դրսևորվեք, որ կոնգրեսականի ընտրությունի մասնակցեմ, Թրամփին ընտրեմ, թե Բայդենին ընտրեմ, վայ փատտեմ սրա էլ պեպենոտ նանը։ Էսի նրանից տխմար, էնի սրանից տխմար, էսի որ կղզի ա գիտի այդ թուրքը, ըստե իրան չի հասնի։ Օբամայի բերած թուրքը ներսից սրան ուտում արդեն։ Բայց մենք զորք ունենք առաջնորդելու։ Մենք Շուշին չեմենակ, մենք 4 կողմով մեծանալու ենք, մենք պահանջում ենք, հարգարժան գերագույն հրամանատար և ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյան, եթե դուք տաք հրաժարական, միայն ձեր հրաժարականով մենք ձեզ կհամարենք դավաճան,
Մենք պահանջում ենք դուք մնաք կայուն ձեր տեղում, ազգը ձեր թիկունքին է։ Այս աբիժնիկ բոզի տղեկին մենք դուրսը, ներսը դու պատասխանատվության։ Հա, դոդի մենեջերներ։ Սրանից հետո խմած ժամանակ ձեր ընկերոջ հարսանյաց սրահում, որ մենակ փակում էիք ձեր համար։ Մի հատ կողքներդ նայեք, ձեր կնանիքի մոտ քիչ խոսացեք, կնանիքի ընկերուհիների մոտ շատ ավել պակաս դուս տվեք։ Արա համ գալիս ենք ձեր վրեն, համ ես զգուշացնում ենք, որ խաղը կանոն ունի, էլի։ Մի քիչ հետաքրքիր էլի խաղը, այդքան կուտուտող հավ չի լի մարտայ անգրագետներ։ Պատերազմում եք արվեստը գրողների հետ։ Թաղելու ենք գլխանց ձեզ դավաճաններ, Աստված օրհնի ազգիս։